Արագվալս ենք բարում առաջին գալա համերգին։ Բարի հետ սկզբի չէի հարմարվում, ճիշտ ասած։ Երևի ճիշտ եմ գտել չխոսամ կոշիկների մասին։ Դա ծավալի ճիշտ կլինի։ Հարմարվել է, թանուր հարմարվում եմ։ Բայց... Բայց չեմ ուզում հակնեմ։ Ստիպած եմ հակնեմ։ Բայց... Քիչ-քիչ սկսում եմ աշխատել։ Երիկի մոտ կստացվի ամեն ինչ, եթե մենք աշխատենք, իսկ նա աշխատասեր է, ես հասկացել եմ այս ժամանակահատվածում։ Ինքը պարապմունքի ժամանակ կենտրոնացված այդ շարժումների մեջ, որ երևի մոռանում է դա, ինքը կարատեիստ Երիկն է։ Ու արդեն իրան որպես պարող ավելի շատ պատկերացնում։ Մենք արագ վարձ բեմադրել ենք մուլտֆիլմի հիման վրա, որտեղ Վալերինան եւ Սալդատիկը։ Սալդատիկը շատ է համանում այդ Վալերինային եւ նրա հետ պարում են մի գեղեցիկ պար։ Սուսանատը վրա, ուտուն արկյա, մյուսները ուղիղ։ Ես իր համար կհարեմ նախագծի ձերը։ Maria. Նորմալ բարև ենք, որտեվ Վարդուի խնդրեմ։ Մես գրիշա Էրիկից։ Հա՞։ Վախենում ես տարածություն ես պահում Էրիկից։ Չէ։ Ես էլ եմ գնաց եմ ավաշիգերի։ Գիտես։ Հետո կսովորաստեմ։ Հետո խնդրեմ Վարդուի։ Էրիկ, այն որ դու ֆրակով ես, վալսը կարողացար զսպված, հավաքված մի տեղում պահել, արդեն իսկ լավ է, ողջունել է, առաջին գալայի համար ապրես, շնորհավորում եմ, լավ է։ Սպորտսմենները, որպես կանոն, բոլորն ունեն նույն խնդիրը՝ արտահայտվելու եւ մի ցածկես մի հատ վարժություն արեց, ես բոլորս։ Այ, եթե մի քիչ վարժություններ չարժում եք, ավելի պլաստիկ լինեին, ավելի պարողի կնեմ։ Հիմա ինձ կանգնած վախենում եմ դիրքից։ Հայ, ուրիշ բան։ Ինչևէ, բարի գալուստ պարաշխար, ես կցանկանայի, որ դու ներկայացնել հաջորդ մեր բարի ընթացքում այնպիսի պարեր, այնպիսի շարժումներ, ինչպիսին կողքիդ գեղեցկու լինի այսքան։ Շնորհակալություն, Գևորգ, լսում ենք։ Էրիկ ջան, ողջունում եմ դեբյուտդ։ Եվ գիտեմ, որ բոլոր մեր բոլոր սպորտսմենների մարմինը պատրաստ է, ձեր ֆիզիկականը պատրաստ է, ուղղակի դա բարը լեզվի նման է, երբ որ նոր լեզու ես սովորում, դեռ մտածում ես հայերեն, մինչև արդեն կարողանաս։ Հիմա դու մտածում ես քո հին լեզվով, այսինքն կարատեի լեզվով դեռ, այսինքն պետք է փորձես մտածել պարային լեզվով, եւ ամեն ինչ կընկնի իր տեղը։ Շնորհակալություն։ Սև գոտի, Սերգեյ Դանելյան։ Սենսեյ Սերգեյ։ Բայց դա իրա Վարդուին ասես տենց մի կանգնի, մի մոմենտ ոտեր հավաքեց, ելի հետո տենց կանեց էլի։ Երևի ինչ-որ բան խանգարում է, հասկացա։ Եվ խանգարումը ո՞նց է սարելու։ Դա, դա տենց։
Հատես Գրիգորը մեծ մեծ տղա, բայց ոտը իրարակ եմ ստում, չի խանգարում։ Սերգեյ։ Հալա։ Պարոն մասն եք խոսում։ Գովազ չկա այս ընթացքում։ Չի օգնում Սերգեյի դեպքում, հա։ Մի բան հասկացա, որ սպորտսմեններին երևի դժվար է, հա, այդպես բան կա ժողովուրդ, դուք որպես պրոֆեսիոնալ կարող ես։ Ինչն է դժվար, Սերգեյ։ Ինչու ես դժվարանում, ասարտա այդ։ Ինչ թվում է սպորտսմեններին դժվար է բարել։ Բարել։ Հա, ուրեմն տենիսիստն էլ չկարողացավ, կարատեիստն էլ մի բան չի, դա ինչի՞ է։ Քիչ-քիչ սկսեցի ստանալ։ Համաս, մի չտասո։ Լավ, հա, Սերգեյ։ Հա, դե որ դե ասեմ, դե կարատեն պլաստիկայի հետ շատ կապ ունի։ Չէ, դու որ բարել հիմա կստացվես։ Չէ, պարշո չես ստացվի։ Իրան ավելի խանգարող բաներ կա։ Դրաման ներկայացման անունը։ Ծափալեք Սերգեյ Դանելյան։ Շնորհակալություն։ Էրիկ, շատ կարճ։ Օրինակ ֆիլմեր կան, չէ՞, որ կարատեիստեր են, նո առաջինը դա է մտքիդ գալի, այն որ կռիվա գնում ինչ որ աղջկան խանգարում, եկել դա մեկը դուրս է գալ, ասենք դու եղելա տենց դեպք, ասես 5-6 հոգու տապալես սպանես ու աղջիկը խփնվի վրետ ու հետո։ Չէ, ֆիլմում չի եղել դեռ։ Կյանքում եղելա։ Կյանքում է չեղել, որտեվ մի քիչ կինո յոտա էլի դա։ Սուտա, չէ՞, չես կարա, չէ՞։ Որտեվ հետևից մեկը լոմով կտա, դե։ Կամ զենքով կկրակի։ Իսկ այդ մշտական հարց, ով ա ուժեղ, Բրուսլին թե Չակ Նորիսը։ Այդ միշտ հարցում ես պատասխան չգիտեմ։ Դու գիտես։ Ես։ Էրիկ և Մարիա, ճանապարհում ենք, ոս-ոս։ Էրիկ և Մարիա, մոտեցեք ինձ։ Եվ Էրիկ, իսկիրքով գացողություններով ինչպիսին էին սպասելիքները տարցարացան արդյոք թե ոչ, առաջին կատարման հետ կապված։ Սպասելիքներս, ինձ թվում է, զուգի սպասելիքները ավելի ճիշտ, երևի արդարացան, բայց… Արդարացան, Մարիա։ Ես միայն կասեմ, որ մենք կարող ենք էլ ավելին, ահա, կաշխատենք եւ կներկացնենք էլ ավելի լավ մի աշխատանք։ Շատ լավ։ Շնորհակալություն եւ խնդրեմ ջուրի։ Սպասում ենք ձեզ։ Գևորգ։ 4 Վարդուհի։ 3 Սերգեյ։ 1 Լավ, շնորհակալություն։ Խնդրեմ, Գրիշա։